համեղ, բնական և օգտակար։ 10. Ձեռագործ հայկական շոկոլադե կոնֆետներ։ Լավագույն նվերը ձեր սիրելիներին և համեղ ներկայություն ձեր տոնական սեղաններին։ 10. Ժողովուրդ օրաթերթը գրում է, նոյեմբերի 18-ին ԱԺ-ն պաշտոնապես տեղեկացրեց, որ ԱԺ-ի փոխնախագահ Հակոբ Արշակյանի և Յուրի Վորոբյովի նախագահությամբ Դիլիջանում կայացել է ՀՀ ԱԺ-ի և ՌԴ Դաշտային ժողովի միջև համագործակցության միջխորհրդարանական համաժողովի 38-րդ նիստը։ Առաջին հայացքից սա հերթական պաշտոնական միջոցառումը կարող է թվալ կամ աշխարհաքաղաքական իմաստով ռուսների հետ հարաբերությունները վերականգնելու ջանքեր, բայց արի ուտես, որ Հակոբ Արշակյանի գլխավորությամբ տեղ ունեցած այս նիստը սկանդալով է ուղեկցվել։ Օրաթերթի բացառիկ տեղեկություններով Դիլիջանում կայացած միջխորհրդարանական համաժողովի նիստին նախատեսված է եղել ՌԴ Պետդումայի մի շարք պատգամավորների մասնակցությունը, սակայն ռուս պատգամավորները հրաժարվել են գալ Հայաստան, և նրանց մերժումը պատճառաբանվել է Հայաստանի կողմից վավերացված Ռոմի ստատուտով։ Օրաթերթն իր լավատեղյակ աղբյուրներից տեղեկացավ, որ ՌԴ Պետդումայի պատգամավորները մտավախություն են ունեցել, որ իրենց այցը Հայաստան կարող է անկանխատեսելի ելք ունենալ ընդհուպ ձերբակալության տեսքով։ Հրապարակ օրաթերթը գրում է, ԿՊ վարչության Երևան նիստը, որը վարել է Փաշինյանը, քննարկվել է Գյումրու քաղաքապետի ՋՊ-ի թեկնածուների ցանկը։ Այդ անօրինական պրայմերիզին մասնակիցների թվում է նաև Սարիկ Մինասյանը, որ Նեդմոն Մարուկյանի ԼՀԿ-ի ցուցակով 2018-ին պատգամավոր է դարձել, այժմ սոցիալական ապահովության ծառայության Գյումրու տարածքային բաժնի պետն է։ Որոշ տեղեկություններով նրան առաջադրվել առաջարկել է իշխանությունը, քանի որ նա բավականին բարձր վարկանիշ ունի Գյումրիում։ Ժողովուրդ օրաթերթը գրում է, ՀՀ դատախազությունը զբաղված է միայն այսպես ասած նախկինների ապօրինի գույքի գործերով, սակայն ներկա իշխանությունները, որ բոլորի աչքի առաջ թրիչքաձև հարստանում են Աննա Վարդապետյանի աչքից վրիպում են։ Օրինակ 2023 թվականին քաղաքապետ դարձած Տիգրան Ավինյանը ակնհայտորեն վարելավել է իր եկամուտները։ Ավինյանը Երևանի ավականու ելքնբակության շարքային անդամից 2018 թվականի իշխանափոխությունից հետո միանգամից փոխվարչապետ դարձավ և 2018 թվականին ներկայացրեց իր առաջին հայտարարությունը։ Այդ օրին Ավինյանը հայտարարել էր շուրջ 15,000 ԱՄՆ դոլար եկամուտ, բայց ուներ ընդամենը 600,000 դրամ և 2,475 դոլար։ Ավինյանի ներդրումներն արժեթղթերում կազմում էին 7,000 ԱՄՆ դոլար։ Տիգրան Ավինյանը 2018-ին հայտարարել էր 1 անշարժ գույք ավտոտնակ, 2018 թվականին ներկայացրել է նաև տարեկան հայտարարագիր, հայտարարելով շուրջ 13,771,000 դրամ։ 2023 թվականի հաշվետու տարվա անշարժ գույքի եկամուտներից ախտել է Շահերի հայտարարել Երևանի այժմյան քաղաքապետն անցած տարի 45 միլիոն դրամ եկամուտ է ունեցել։ Այս եկամուտներից 20 միլիոն դրամը Երևանի քաղաքապետարանից ստացած աշխատավարձն է, 14 միլիոն դրամը ստացել է Երևանի կենտրոնում գտնվող ավտոտնակի վաճառքից, մնացած 11.3 միլիոն դրամը քաղաքապետը ստացել է Pooling Crypto Mining-ի հարթակից։ Գորիսի քաղաքապետ Արուշ Արուշանյանի նկատմամբ ընտրված պատիժն ազատազրկմամբ փոխարինելու վերաբերյալ որոշման դեմ բողոքն ավելի քան 1 ամիս է չի քննվում։ Վերաքննիչ քրեական դատարանի դատավորները մեկը մյուսի հետևից ինքնաբացարկ են հայտնում, գրել է Փաստինֆոն։ Ավելի վաղ Սյունիքի մարզի ընդհանուր իրավաշտության դատարանը դատավոր Վարսենիկ Մելքոնյանի նախագահությամբ սեպտեմբերի 10-ին մասնակի բավարարել էր պրոբացիայի ծառայության միջնորդությունը։ Արուշ Արուշանյանի նկատմամբ 2022 թվականի մարտի 28-ի դատավճռով նշանակված պատիժը ղեկավարի պաշտոնը զբաղեցնելու իրավունքից 5 տարի ժամկետով զրկելը, փոխարինելով 1 տարի 8 ամիս 3 օր ժամկետով ազատազրկմամբ։ Այս դատական ակտը բողոքարկվել էր դատախազության և Արուշ Արուշանյանի փաստաբանների կողմից, սակայն այս գործով դեռևս որոշում չի կայացվել։ Հրապարակ օրաթերթը գրում է, Նիկոլ Փաշինյանի խնդրանքը մերժելուց հետո ԿՊ-ում շատերի վերաբերմունքը փոխվել է Հովիկ Աղազարյանի նկատմամբ, որ հանդգնել է գետնով տալ Մեծն Փաշինյանի հակաօրինական խնդրանքը։ Գոնե հրապարակավ նրանք վերջինիս չեն մոտենում, իսկ 3 արժանիստերի ընդմիջմանը հաշված ԿՊ-ականներ համարձակվեցին ձեռքով բարևել նրան, մտածելով, որ լրագրողները կֆիքսեն հանցանքը և Փաշինյանը մի SMS էլ իրենց կուղարկի։ Աղազարյանին ձեռքով բարևել են Վաղարշակ Հակոբյանը, Ալեքսեյ Սանդիկովը, Գավառցի Նարեկ Գրիգորյանը։ Ժողովուրդ օրաթերթը գրում է, ԱԺ-ի ԿՊ-ական իրազեկ աղբյուրները օրաթերթին փոխանցում են, որ ԱԺ-ի պաշտպանության և անվտանգության հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ ԿՊ խմբակցության պատգամավոր Անդրանիկ Քոչյանը իրեն օրենքից վեր է դասում։ Նա օրենքի կոպտագույն խախտումներով ձգձգում է 44-օրյա պատերազմի քննիչ հանձնաժողովի աշխատանքը և դրա միջոցով շանտաժ է անում իր թիմակիցներին։ ԿՊ-ականներն էլ լուրու մունջ աչք են փակում Քոչյանի ապօրինությունների վրա, չեն համարձակվում նրան դեմ դուրս գալ։ Զեկույցը մինչ օրս չի հրապարակվել, ևս ԿՊ-ականների Քոչյանը
շանտաժի է ենթարկում թե ընդդիմադիրներին, թե իր թիմակիցներին։ Ավելին, ժողովուրդ օրաթերթի տեղեկություններով Անդրանիկ Քոչարյանը հանձնաժողովի մյուս անդամներին, այդ թվում և ԿՊԱ-ական անդամներին թույլ չի տալիս ծանոթանալ զեկույցին։ Երբ հանձնաժողովների անդամները պահանջում են Անդրանիկ Քոչարյանին հրապարակել զեկույցը, վերջինս արդարանում է, թե զեկույցը դեռ վերջնական չէ, սևագիր տարբերակով է, սպասում է փորձագետները վերջնական տարբերակը տան իրեն։ Եվ երբ տանկ փոխանցի, իդեպ զեկույցի մի մասը բաց է, որը պետք է հրապարակվի, իսկ մյուս մասը ասել է, որ փոխանցելու ԱԺ նախագահին, որ վերջինս որոշի հանրայնացվելու այն թե ոչ, և երբ կհրապարակվի։ Ժողովուրդ օրաթերթը գրում է, ով է գլխավոր դատախազի նոր տեղակալը, ինչ հուշամեդալի արժանացավ ու ինչ աղմկարուց գործով է եղել մեղադրող դատախազ։ ՀՀ գլխավոր դատախազությունը հայտնեց հաշվի առնելով, որ 2024 թվականի նոյեմբերի 28-ից ՀՀ գլխավոր դատախազի տեղակալի պաշտոնը Թափուր է, Աննա Վարդապետյանը դատախազության մասին օրենքի 36-րդ հոդվածի 3-րդ մասի համաձայն կոլեգիայի անդամներին է ներկայացրել Երևան քաղաքի կենտրոն և Նոր Մարաջ վարչական շրջանների դատախազ Արամ Արամյանի թեկնածությունը կոլեգիայի նիստից հետո գլխավոր դատախազ Աննա Վարդապետյանը Պետյանի հրամանով Արամ Արամյանը նշանակվել է ՀՀ գլխավոր դատախազի տեղակալ։ Արամ Արամյանը առավել հայտնի է իբրև աղմկարուց քրեական գործերով մեղադրող դատախազ, վերջինս մասնավորապես եղել է Դոն Պիպո անունով հայտնի Արթուր Ասատրյանին արդարացնելու վերաբերյալ դատավճիռը բողոքարկած դատախազը։ Հրապարակ օրաթերթը գրում է, Արարատից օր առաջ ազատվելու այն արագացով փոխարինելու մոլուցքը Փաշինյանի մոտ սրվում է, որոշել են արագացի պատկերը փակցնել նորաստեղծ էկոպարեկների հանդերցանքի վրա ամրացվող շևրոնների վրա։ Հանդերցանքն արդեն պատրաստ է, ծառայության տարբերանշանը ևս, կարմիր գույնով կրակի նշանը, կապույտով ջրի կաթիլ, արագաց լեռը եղջերու ծառեր սավառնող թռչուններ, արագաց էկոպարեկների տարբերանշանների վրա պատկերելու կարիք բոլորովին չկար, մանավանդ էկոպարեկները միայն արագացի վրա չեն ծառայություն իրականացնում։ Հրապարակ օրաթերթը գրում է, դեկտեմբերյան արտահերթ նիստերի սեզոնը շուտով կսկսվի, ԱԺ-ը քարոռիայից անմիջապես հետո ԱԺ-ն արտահերթ նիստեր կհրավիրի տունը մնացած նախագծերից բացի երկու կարևոր փաթեթ են ընդունելու, մեկն ընտրական օրենսգրքի փոփոխություններն են, որի խմբագրված տարբերակը դեռևս ԱԺ-ը չի ուղարկվել և հայտնի չէ, իշխանությունը հրաժարվել է արտակարգ դրություն հայտարարելու մասին աղմկարուց կետից։ Հիշեցնենք, առաջին ընթերցում անցած նախագծում նշված է, եթե ռազմական կամ արտակարգ դրությունը հայտարարել է ԱԺ-ը կամ թիմ ընտրությունների նշանակվելուց հետո մինչև թեկնածու առաջադրման ժամկետի սկիզբը, մինչև քվեարկության նախնական արդյունքներն ամփոփելու և դրանք արդանագրությամբ վավերացնելու պահը, ապա ռազմական կամ արտակարգ դրություն հայտարարելու պահից ընտրական գործընթաց իրավունքի ուժով համարվում է կասեցված։ Հրապարակ օրաթերթը գրում է, Երևան ավտոբուս ՓԲ-ում 3 վաղ առավոտից գործադուլ էր, գործադուլ հայտարարած ավտոբուսների վարորդները աշխատանքային պայմանների բարելավում ու աշխատավարձերի բարձրացում են պահանջում։ Մեզ պատմեցին, որ քաղաքային իշխանությունները նախապես խոստացել են տոմսային միասնական համակարգի գործարկումից հետո բարձրացնել վարորդների աշխատավարձերը, սակայն խոստումը չեն պահել, իսկ նախկին ստվերային շրջանառությամբ աշխատած վարորդները հույս ունեն, որ համախմբված գործադուլով կարող են հասնել նպատակին, քանի որ քաղաքային իշխանությունը ամեն ինչ կանի հասարակական տրանսպորտի պատճառով բարձրացված հանրային դժգոհությունը բունտի չվերացելու համար, սակայն իշխանությունը հակակայլերի անցավ, 3 տեղում մի քանիսին ազատեցին աշխատանքից, փորձելով բռնել մյուսների վախը և վերադարձնել աշխատանքի, սակայն հարցը դրանով չլուծվեց, մի քանիսն ընդամենը վերադարձան, երեկոյան արդեն լուրեր կային, որ իրավապաններն են դուրս եկել վարորդների վրա, իսկ իշխանությունը ոտ ու ձեռ ընկած իշխան համայնքային հիմնարկ ու մարզային կառույցն են, հրահանգել են վարորդ ուղարկել Երևան, որ այսօր ավտոբուսները վարեն քաղաքը կաթվածահար չլինի։ Ժողովուրդ օրաթերթը գրում է, Նիկոլ Փաշինյանին քննադատող ընդդիմադիր դաշտում դիրքավորվելու փորձեր անող Էդմոն Մարուկյանի կուսակցության նախկին պատգամավորը առաջադրվել է Գյումրու ԿՊ-ի կազմակերպած նախնական ընտրություններում։ Արմ Լուրը ՄԸ տեղեկացրեց, որ ԿՊ վարչության նախագահ Նիկոլ Փաշինյանը 3 կեսգիշերին հրապարակեց Գյումրու ԿՊ թեկնածուների անունները, որոնցից դեկտեմբերի 8-ին, 9-ին և 10-ին նախնական քվեարկության արդյունքներով առավելագույն ձայն ստացած թեկնածուն կնշանակվի Գյումրիի քաղաքապետի պաշտոնակատար և թերևս ապագայում կլինի նաև Գյումրու քաղաքապետի ԿՊ թեկնածուն։ Նրանք են Լևոն Անանյան, Դավիթ Արոշանյան, Շավար Շարամյան, Էմմա Բարսեղյան, Սարիկ Մինասյան, Վահագն Մկրտչյան, Կարեն Սարուխանյան։ Արմ Լուրը ՄԸ տեղեկացավ, որ Սարիկ Մինասյանը առաջադրվելու հարցում որոշակի երաշխիքներ են տվել ՀՊՆ Սուրեն Պապիկյանն ու աշխատանքի ու սոցիալական հարցերի նախարար Նարեկ Մկրտչյանը։